Տանո ջան, քանի որ ես օֆիսում դու մեծ քայլերով առաջ ես գնում, ինֆորմացիա ես կլանում այդքան ու դառնում ես բիզնեսի գել։ Բայց ինչի՞ համար այդ ամենը քավոր։ Մի ընդհատի, Ֆրիդ ջան։ Տանո ջան, ուրեմն դες ինչ ես անում, դու պիտի առաջնորդես Ֆրիդկիս։ Դու պիտի Ֆրիդկիս խփես թևի տակ ու դուրս գաս Բալայաններին ընդառաջ։ Դու իրանց պտի ասես, թե ով է այստեղ ասողը ու ով է այստեղ գործի գլուխ կանգնած։ Չեմ կողմնորոշում, որ պայն ինչ ես խաղում, բայց միշտ խաղում ես քավոր։ Այդքան բան քավոր։ Հա, այդքան բան բալես։ Հա, ու մեկ էլ մի բան, վաղը հրավիրված եք ռեստորան, Պլինտուսն ու Բաբին էլ հետներդ։ Բա այդ ինչ առիթա։ Աղջկաս ծնունդն է։ Այդ դու որ պիտի այդ հարցը չտայիր։ Աղջկաս վաղորոք դու ես շնորհավորել։ Նա տենց ստացվեց։ Ես որ դու ես քավոր, աղջկա դիտավորյալ դեմ կտաս Տանոյին, ինչա Բալայաններին պարտության մատնես։